հայատում կա հորքուրս եւ պապաս, որ պապաս իմ հայաստանի հորքուրս է, որը ժամանակի բաժան վելա եւ եկել ասած 3 անգամ ամուսնացել է իր երկու երեխաները, վրա դու ազգանունով հիմա փոխել են, այդ մեծ տղան հիմա իմ քայլական է, ու մասին հիվանդանոց չի պետի տնորենի օգնականը, դինատրի դիրեկտոր լոգանի դեսուշոն դարձել է Հակոբյան Զոհրաբ, ինքն է անում այդ ամենը, թե իր ծանոթություններով, քանի որ հիմա ինքը իմ քայլական է, ներկայիս իշխանությունների ցանկը։ Մենք այս տանը ապրել ենք 30 ավել տարի, այս հայացը մենա ապորինի շինությունա, հողը մեջի կեսը ապորինի փոթոսպետությանը պատկան, այն մի կեսը ինչու 1.5 մետր տան մեջը իրանց պատկանում, հիմա հարկադիրը որոշում ունի, որով տայինը ուզում եմ այս վտարիտները, դու եկել այդ որոշում ոչ մի տիպի չի լսում մեզ, ոչ մի տիպի, մենք ինչ բացատրում ենք իրեն, ասում ենք, որ սենց համենք ունենք, դա իրալից առաջարկանի հաղթանակ ունենք, վճիր ունենք մեր օգտին, հիմա հարկադիր եկել ասա պետք հանենք, որովհետև բանը վտարման ինչը բավարարվել է, բայց այդ շուտ, որի որ մենք ունենք նաև բարձեցում, որտոցներ կատարում այս պահին, ու արդեն ասեցի պատճառը որն է։ Հիմա դա ես ունեմ այս բանջի ծածկի խաղ, կներեք, երկու ամուսնացած երեխաներ կան ապրում, ես եմ քույրը։ Հիմա դահական եկել եւ ձեզ տանից այո, վեշերը հանել է արդեն։ Իսկ ինչով է պարզաբանում, ինչ է ասում, ինչ իրավիճակ է։ Ասեք ինչով է պարզաբանում, ինքը առաջ նախինով, հա, վտարման է սովորել, որպես մենք օգտվենք այդ բողոքարկումը, մենք ունենք նաև կասեցման որոշում, բայց հարցը չի վերջվում ոչ մի տիպի։